Չեխ Կոմիտասի 1000-ումի խաղը։ Այսօր մենք ներկայացնելու ենք ազգային երաշխիքական Գանձարան ծրագրի շրջանակներում իրականացված աշխատանքը, որն ուղղված է հայկական ազգային արժեքների պահպանության և հոգևոր երաժշտական ժառանգության փրկությանը։ Լեզուն թողնենք լեզվաբաններին, կրոնը թողնենք հոգևորականներին, վերցնենք մշակույթը, որի զգալի մասն է կազմում երաժշտությունը։ 1.5 տարվա հետևողական աշխատանքներից հետո մենք կարողացանք ձեր ուշադրությանը ներկայացնել այս ծրագիրը։ Առաջինը դա մասնագիտական շրջանակներին ներկայացնելն էր, որը արդեն իրականացվեց։ Այսօր մենք փորձում ենք ծրագիրը ներկայացնել հանրությանը լրատվամիջոցների միջոցով։ Դա մեր նոր սերնդի ժառանգությունը, ժառանգությունը չեն հարցնում, ուզում ես թե չէ, փոխանցում են իրեն, հետո ինքը կվերցնի, թե չի վերցնի իր գործը։ Armenian Music GTM. Պահպանենք հայ ազգային ինքնությունը։